Առավոտ ԵՄ-ը գրում է, որ մարտի 14-ին ժամը 16:30-ի սահմաններում Տավուշի մարզի Բերքաբեր գյուղի պաշտպանական դիրքերում ադրբեջանցի դիպուկահարի կրակոցից զոհվել է պայմանագրային զինծառայող Վալնազորից։ Թեմային հանրադարձել է թուրքական հյուրիդ Daily News-ը։ Ղարաբաղի ադրբեջանցիները պետք է վերադառնան տուն վերնագրով հոդվածում։ Ղարաբաղի ստատուս քվոն անընդունելի է, քանի որ ստիպում է ադրբեջանի նոր պատերազմի նախապատրաստվել, գրում է Պարբերականը։ Որպես լավագույն լուծում այն առաջարկում է ապահովել տեղահանվածների վերադարձը իրենց իրական տուն։ Ինչպես նշված է միջազգային ճգնաժամային խմբի վերջին զեկույցում, Ադրբեջանը մեծ առաջընթաց է արձանագրել շուրջ 600 000 տեղահանվածների հարցում, որոնք հայկական զինված ուժերի կողմից ուժով հեռացվել են իրենց հայրենիքից։ Հուրիե Daily News-ը նաև գրում է, որ Ֆրանսիայի նախագահական ընտրությունների սոցիալիստ թեկնածու Ֆրանսուա Հոլանդը ասել է, որ նախագահ ընտրվելու դեպքում հայոց ցեղասպանության ճանաչման հարցը կհանդիսանա Թուրքիայի Եվրոմիության անդամակցելու առաջին պայմանը։ Նա խոստացել է կրկին սենատ ներկայացնել հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը, իսկ 2015 թվականին Փարիզում հիմնադրել հայոց ցեղասպանության թանգարան։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին նույնպես խոստացել է վերընտրվելու դեպքում վերականգնել ցեղասպանությունների ժխտման օրինագիծի քննարկումները։ West Magazine-ն կայքը գրում է Միրզոևկայում հայ-ադրբեջանական համակեցության մասին։ Այսօր Միրզոևկայում մոտ 12 ադրբեջանցի ընտանիք է ապրում, որոնց մեծ մասի երեխաները հաճախում են տեղի հայկական դպրոցը։ Էթնիկ հայերն ու ադրբեջանցիները ընտանեկան հարաբերություններ ունեն։ Մենք կիսում ենք միմյանց ուրախությունն ու վիշտը, մենք միասին ենք։ Նույնիսկ երեխաներից ոչ ոք չի ասում, սա ադրբեջանցի է, իսկ այս մեկը հայ։ Մեր գյուղում, մեր դպրոցում նման բան չկա, ասում է Վանի Քարությունյանը, Միրզոևկայի հանրակրթական դպրոցի տնօրենը։ Le Monde-ը գրում է, որ Բելգիայի վարչապետ Էլիո Դի Ռուպոն երկրում սուք է հայտարարել 3 Շվեյցարիայի Սիերա քաղաքում տեղի ունեցած զբոսաշրջային ավտոբուսի վթարի կապակցությամբ։ Ճանապարհատրանսպորտային վթարի արդյունքում 28 մարդ է զոհվել, այդ թվում 22 երեխա։ Վերջում առում կոմեդի բլոգի Միգրարու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ նիստը, որում պետք է քննարկվեր վերընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագիծը, տապալվեց։ Պատգամավորները հավաքվել էին քննարկելու մեծամասնական ընտրակարգի վերացման հնարավորությունը, սակայն անհայտ ինչ-որ մեկը նիստի ամենասկզբում շրջանառության մեջ դրեց YouTube-ի փռշտացող պանդայի հայտնի հորովակը, ու պատգամավորները այլևս չկարողացան կենտրոնանալ նախագծի վրա։ Կոնկրետ ով է առաջինը ուղարկել պատգամավորների չարաբաստիկ հորովակը, պարզել չհաջողվեց։ Արտահերտ նիստը տեղափոխվեց հաջորդ շաբաթ, սակայն մասնագետների կարծիքով YouTube կայքի Չարլին Մատս կծեց եւ դրամատիկ հայացքով Բուրունդուկը հոլովակները լուրջ վտանգ են ներկայացնում օրենսդիրների աշխատանքին, գրում է բլոգը։